Կասկնակ թե չէ, եթե մարդիկ գուզեն օրհնված ըլլան առանց եթեի, բայց հնարավոր չէ։ Ես այսօր եկել եմ քո օրհնության դուրը բանամ։ Եթե ուզես։ Ուզես թե չէ։ Ով բարի Աստված։ Մենք քո զավակներդ ենք, Տեր։ Քո հետևորդներն ենք, մեր Աստված։ Սուրբ Հոգի Աստված, շնորհակալություն, որ մեզի կառաջնորդես, շնորհակալություն, որ մեր մեջ կապրես, շնորհակալություն, որ ինգածներուն վեր կկացնես, շնորհակալություն ամեն ինչի համար։ Տեր, բաց մեր հոգևոր աչքերը, որ մենք տեսնենք, որքան օրհնություններ է սրած դու մեր կյանքերու մեջ, որովհետև միայն ֆիզիկական հրաշքները ու միայն ֆիզիկական տեսանելի բաները չեն, որ դու նրած ես մեր կյանքերու մեջ, դու շատ ավելի մեծ բաներ արած ես, քան թե մենք գիտենք, Տեր։ Բաց մեր հոգևոր աչքերը, բաց մեր սիրտը, Տեր իմ Աստված, որովհետեւ մենք հասկանանք, խորուն գիտակցենք, Տեր, թե դու որքան մեծ ես, որքան մեծ են քո գործերը, Տեր, որքան մեծ են քո հրաշքները, մեր Աստված, որքան հրաշալի է քո սիրտը, Տեր։ Շատ անգամ, Տեր, մենք քեզի չենք ճանչնար։ Շատ անգամ, Տեր, սխալ կարծիք կունենանք։ Երևույթներու հանդեպ սխալ կարծիք ունենալով, Տեր, քո հանդեպ ալ սխալ կարծիք կարտահայտենք։ Տեր, օգնե որ հասկանանք, որ դու շատ բարի ես եւ արդար ես, Տեր։ Շնորհակալություն, Տեր, քո քաղցր, զորավոր, փառայղ ներկայության համար, Տեր։ Տեր, մենք քո առջև կբարձրացնենք ամեն հիվանդներուն, Տեր։ Այստեղ գրված այդ կարիքները, որ կան, որ մարդիկ ուղարկած են հավատքով, որ բժշկություն ապրին, Տեր իմ Աստված։ Մենք այս կարիքները, անունները դու գիտես, Տեր։ Հիվանդության տեսակները դու գիտես, Տեր։ Գմիացնենք բոլոր հիվանդներու կարիքները, Տեր իմ Աստված, բոլոր կարիքները, Տեր իմ Աստված։ Հլա հիվանդության հետ կապված, հլա ուրիշ որևէ խնդիրի հետ կապված, գբերենք քո առջևը, Տեր, ու կխնդրենք, որ լուծված ըլան։ Բոլոր կարիքները վերածվին վկայություններով, Տեր իմ Աստված։ Քո սուրբ ու թանկագին անունով կխնդրենք։ Հիսուս Քրիստոսի զորավոր անունով կխնդրենք։ Խաչի վրա թափված արյան զորությամբ կրճակենք, որ այստեղ եղած ամեն կարիքները, մարդոց մեջ եղած ամեն կարիքները լուծված են Հիսուսի անունով։ Փառքես, Տեր, այն մարդիկ, ովքեր որ գտիտեն, լուծված են իրենց կարիքները հենց հիմա հավատքով, վերցուցեք ձեր բժշկությունը, ձեր հրաշքը, ձեր անեծքներու քանթվիլը հենց հիմա Տեր Հիսուսի զորավոր անունով, անինչ որ սատանային է քանթված է ու կառուցված է Տիրոջ գործը, Տիրոջ զորությունը հիմա ձեր ընտանիքներու վրա է, ձեր կյանքերու վրա է, Տեր Հիսուսի զորավոր անունով, հալելույա, եւ բոլորս հաղթանակի ցայն բարձրացնենք եւ ասենք ամեն։ Ամեն, փառք Տիրոջը։ Հալելույա։ Փառք ես մեր Աստված, Հիսուս Քրիստոսի զորավոր անունով, Տեր։ Օրհնյալ ես հավիտյանս, հավիտենից։ Ամեն։ Փառք ես Հիսուս։ Ամեն, նստեք Աստծո քաղցր ներկայության մեջ։ Մեր Աստված զորավոր է։ Մեր Աստված ողջ է, մեռած չէ, քերեզմանը դրված չէ։ Կա քերեզմանը, որ ամենահանրահայտն է աշխարհի մեջ, այդ քերեզմանը դադարք է։ Կողքինիդ ողջունե եւ ասե, քերեզման մգա դադարք է, բարապ է։ Իմ եւ քու հաղթանակի համար է։ Ամեն։ Հալելույա, այդ քերեզմանը Հիսուս Քրիստոսի քերեզմանն է, որ դադարք է, որ բարապ է ինձ ու քեզի համար։ Հալելույա։ Ամեն։ Փառք Հիսուսին։ Եկեք տեղը բանանք Հովանես ավետարան 11-րդ գլուխ, այստեղը քաչ հայտնի տեղ է, բայց ես կուզեմ նորեն կարդալ այդ տեղը, որովհետեւ ինչ որ բանի մեն վրա էլ ուշադրություն դարձնենք։ Հովանես 11:45-44։ Հովանես 11:45-44։ Հիսուս նսավ անոր։ Քեզի չսի
Եթե հավատաս, Աստծո փառքը պիտի տեսնես։ Քաչ հայտնի պատմություն մնե մեռած Ղազարոսի մասին, որ բոլորը շատ լավ գիտեն, որ 4 օրվա մեռելը հարություն առավ։ Քույրերը տրտում էին, որ իրենց եղբայրը մահացավ։ 4 օր հետո, գիտեք Իսրայելի պես պետության մեջ տակ, անապատային, փդավ, հոտ եկավ։ Այդ մեռելեն հոտ գուքար, որի անունը Ղազարոս էր, որը Հիսուսի բարեկամն էր։ Հիսուսի ընկեր էր, Հիսուսը հաղորդակցություն ուներ այդ ընտանիքի հետ։ Ղազարոսի քույրերն են Մարթան ու Մարիամը։ Հիմա Հիսուս եկեր է հոստեղը, ես այդ պատմությունը մանրամասն չեմ պատմեր։ Հիսուս եկեր է հոստեղը ու գսե քեզի չսի գիտեք ինչ կնշանակե։ Հարցումով, որ արդեն սեր է։ Որ արդեն սեր է, ինչ սեր է։ Որ եթե հավատաս, Աստծո փառքը պիտի տեսնես։ Եթե հավատաս, Աստծո փառքը պիտի տեսնես, կլսես թե չէ։ Ու կշարունակվի ոստեղը պատմությունը։ Այն ադեն մեկտի տրին քարը, ուր բարգած էր մեռելը։ Հիսուսն իր աչքերը վերցուց ու ասավ. Հայր, շնորհակալ եմ քեզ մե, որ ինձի լսեցիր, ես գիտեի թե ամեն ադեն ինձի կլսես, բայց այս բոլորտիկս կայնող ժողովրդին համար ասի, որպեսի հավատան թե դու ղրգեցիր զիս։ Ասիկա ասել են ետքը մեծ ցայնով աղաղակեց, կանչեց. Ղազարոս, դուրս եկուր։ Մեռելն ելավ։ Ոտքերն ու ցերքերը պատանքով կապված եւ երեսը վարշամակով պատված, Հիսուսն ալսավ անոնց. Արցակեցեք ատիկա ու թողեք որ երթա։ Հիսուսը մեռելին հետ խոսեցավ, ասավ ելիր Ղազարոս։ Ու ելավ։ Մեռելը հնազանդեցավ։ Շատ ադեմ ողջեր ասկան հնազանդ չեն ինչքան մեռելները Հիսուսին։ Մեռելը հնազանդեցավ։ Ադեներ գնայիս մարդոց մեջ այն մարդիկ ովքեր Աստծո խոսքը գլսեն, այս հնազանդությունը չունին։ Եվ շատ ադեն Հիսուս իրենց հոգիով գահորդ է ով մեռել, ողջնցիր, ելիր, կապանքներով դուրս եկիր, թող արցակեն, թողեն որ երթաս ազատ։ Բայց դեր մարդիկ ուզեն մեռելային վիճակը գսիրեն, մանավանդ քիչ մեծավոր արևելքի ազգերը։ Իրենց համարը շատ լավ է, ասանք իրենց խղճան, իրենք լավ, ասանք Քաբեի մեջ լան։ Լավ բառը չէ ադի։ Ինչպես է հայերեն ադոր, որով հոսք, ընկջախտ։ Ասփար եկավ, բարարանեն ելավ։ Ընկջախտի մեջ, ասանք աստեմ քնթունելով։ Գիտես ինչպես slide show գլա, այդ slide show-ով մեր երես էկրաններով լա կսկսեն բաներ գրալ, ասի ապրել է որ մենք գաբրիկ, ու կսկսի բանլալ, ու իրենց այդ վիճակը գարձես թե շատ հաճելի է, այդ ընկջախտի մեջ մնալը հաճելի է, կսես ելիր Ղազարոս, ելիր, չէ լեր ինքը, Ղազարոսը մեռած ելավ, իրեն չհանեցին, իսկ մարդիկ գիտեք ինչ կմտածեն, որ իրենց պետք է հանեն։ Հիսուսը ընդամենը հրաման տվավ։ Հետաքրքիր բան է եկեղեցին, որ դու գաս ոստեղ Աստծո խոսքը լսելու, գիտես ինչու, որ քեզի ալ յուրովի ձևով մասվի, ելիր եղբայր կամ քույր, բայց քայլը հաջորդ դու պիտի ենես։ Ես օրը երազ տեսա, ես շատ քիչ երազներ կտեսնեմ։ Չնայած օրը մեկը փամփասեց, սավ, ըրածդ գործը ինչ է։ Ասի հովվություն գնեմ ես։ Երազ կտեսնիս կուկաս մարդոց կպատմես, դրամ գաշխատիր։ Ասի աստված իմ, երազ տեսնել են ու պատմել են զատ ամեն ինչ կնեմ, իսկ մյուս կողմը միայն կեր է, որ ես կուկան բան կպատմեմ։ Հիմա երազ կտեսա օրը ես, ինչ որ անձիմը վերապերյալ էր, ես շատ քիչ կտեսնեմ, ասեմ ցեզի, չեմ գիտեր վերջին անգամ երբ տեսել եմ։ Իսկ դուք Հովսեփի հոգին ծեր վրա է։ Երազ կտեսնիք ամեն օր։ Որ ցկեմ, չէ, հանկարծ երազներու պատմություն ունեմ, չէ, մեր եկեղեցական ծառայությունը 3 ժամ կտևե։ Մինիմում
Հիմա այդ երազի մեջ ես տեսա տկար մարդը, որին միշտ ես կերտամ իրենց տունը, գանեմ ոդկի, եդ ինքը գինա։ Ես կերտամ իրենց տունը, եդ գանեմ ոդկի, եդ ինքը գինա։ Անշուշտ Աստծո զորությամբ գանեմ, այդ օրը լավ է, հաջորդ օրը լավ է, կամաց, գիտեք չէ, լավ վատ լալու expire date կա, չէ, կամաց կերտա։ Սկիզբը որ ես ապաշխարեցի, ես երկուշաբթի նորմալ հավատացյալ էի։ Ուրբաթ օրը արդեն լման աշխարհիկ էի։ Մինչև շաբաթ օրը լման մեղավոր էի, կիրակի գուքային օրենք ապաշխար էի։ Բայց 2-3 շաբաթ այսպես եղավ, հետո շտկվեցավ ամեն բան։ Արդեն ես իմ գիծից վրա ելա, իմ ջամփայից վրա ելա եւ լավ էր, փառք Աստծո։ Արդեն 4-5 շաբթի ավելի զորավոր հավատացյալ էի։ Իրական հավատացյալը այդպես պիտի լա։ Գա կիրակի օրը ալ ավելի, փառք է փառք։ Հիմա այդ մարդուն կհանեմ այդ վիճակի մեջ, նորեն գինա, կհանեմ նորեն գինա։ Երաս տեսա, որ մեծ ու բարձր տեղ մնենք, որ տակը չերևիր նույնիսկ։ Սեղան ենք նստակ, բոլորս ուրախ ենք, ամեն ինչ լավ է, բայց հանկարծ ինչ որ այսպես կարծես դուրը դագենը լա ու մեկին անտունդ գիչն է։ Այդ մարդը սեղանի կողքեն առանց ասանք ձայն հանելու, առանց բորալու կանչելու, ինգավատ ծագեն, որ պիտի ինա անտունդ, կարծես երկնքի մեջ ինչ-որ դոմը լա, օդի մեջ կախված, պատկերացուցիկ, ըսի որ պատկերացնեք, բայց ես մեկ են ձերքս բռնեցի, ասանք ձերքս նետեցի, այդ մարդնա ձերքը ասանք բաներավ, ինքը երեսի արդահայտությունը նույնիսկ չփոխվեցավ, ախ, գինամ, բան, ասանք բան չեղավ, ինգող մարդը ինչ սարսափելի տեսք ունի, չէ, ինքը ասանք բաղ, ասանք Իմ ձերքս բռնեց, քաշեց այսպես, ելավ հանկիստ նստավ կողքս։ Կարծես բամը չի եղած։ Ասի Տեր Աստված, ինչ գուզես ես աս երազով։ Սավ գնա այդ մարդուն ասե, որ միշտ բարձրացնելով չէ, որ քեզի պիտի բարձրացնեն։ Ինքը պիտի ուժ տա ու ելլե, ինքը իր որոշումով։ Ու այդ երազի մեջ հենց ինքն էր քաշող։ Ես բամը չերի միայն ձերքս տվի։ Այսինքն ադերներ եկեղեցին քեզի միայն ձերքը գնետե, բայց դու ինչ պիտի նես։ Դու նա պիտի քաշես ելես։ Ղազարոսին Հիսուսը խոսեցավ, բայց մարդը ելավ։ Մի մտածեր, որ մեկ հատ կամ քեզի պիտի 4 օր է մերեր էիր։ Մեկ հատ մասաժն են տակցնեն, որ դու կար նորմալ քալես։ Մարդիկ կանը մասաժ գուզեն։ Ասուսս մեկ հատ ուրիշ մարդ թող աղոթե։ Գիտեք չէ այսպեսի բան, թե չէ։ Գուքան հոստեղս ենք թե աղոթելու։ Մեկ հատ տուն աղոթ է, քո աղոթքը կրնալ աս կողմեն։ Ասենք հյուսիսային աղոթք է, հարավային աղոթք է։ Սիրելիներ, Աստված նույն Աստվածն է։ Ասե Աստված հյուսիսի հարավի, արևելքի ու արևմուտքի Աստվածն է։ Գտպնա քեզի։ Միայն թե իր կանչին լսես ու իր պարզած ձեռքը բռնես։ Ասե ամեն։ Հիմա այս պատմությունը ես կարդացի, բայց գուզեմ ուշադրություն դարձնես մեկ բառի վրա։ Այդ մեկ բառը շատ հետաքրքիր բառ է, կարճ։ Շատ կարճ բառ է, այդ կարճ բառն է իմ այսօրվա վերնակիրը։ Քարոզիս վերնակիրը այսօր ад է։ Ով գրնա կարճ բառը կուշակ է։ Փորձեք։ Հա? Եթե Եթե քեզի չսի եթե հավատաս Եթե տարօրինակ բառ մնե ասի, բայց շատ բովանդակալից բառ է։ Այսօր գրեթե թերևս իմ քարոզներու մեջի ամենակարճ վերնակիրն է, բայց ամենաերկարն է իր ներսով։ Եթե կրնաս բազմակետ տնես, եթե կգրես։ Եթե հավատաս, աս եթե մարդոց կյանքի մեջ, տեսակ եթե մարդոց կյանքի մեջ, իրապես կատարե իր գործառույթը, եթե ընեք դուք, անհնար է հաջողության չհասնիք։ Հիմա ոս ինչ եղավ, հավատացին ի վերջո։ Ու ինչ երին, Աստծո փառքը տեսան։ Աստծո փառքը տեսան, որովհետև Հիսուս ասավ, եթե հավատաս կա պայման, ասի պայմանի նշան է։ Պայմանի պարակա է ասի։
Գասկնակ թե չէ, եթե մարդիկ գուզեն օրհնված ըլլան առանց եթեի, բայց հնարավոր չէ։ Ես այսօր եկել եմ քո օրհնության դուրը բանամ։ Եթե ուզես։ Ուզես թե չէ։ Սրտիս մեջ սկացի, որ քեզի պետք է անպայման ասեմ, որ դու նսես։ Ես գուզեմ այսօր իմ սիրտը բանամ։ Ես մտքիս մեջ կսեմ, Աստված ալ կսե, եթե բանաս։ Եթե բանաս, դու այսօր օրհնված կլաս։ Բայց եթե չբանաս, օրհնությունը գուկա, դուրդ կթակե, դու ասես տունը մարդ չկա, որովհետև ես խոնար չեմ։ Ինչու խոնարհության մասին, որովհետև շատ մարդոց օրհնությունը գուկա որ մտնե, իրենք խոնար չեն, որ ասեն բարի կալուստ։ Շատ ադեն գիտեք, երբ օրհնված կլանք, երբ որ մենք մեր ձեռքերը կբարձրացնենք առ Աստված, փառաբանության ժամանակ դեր խոսքը չսկսած, այդ ժամանակ կսենք Տեր, եկել եմ այսօր մեկ հպումը քեզ մեզ ստանալու։ Մեկ հպումը։ Մեկ հպումը, մեկ հատ երկ կա, վերջերս երկեր էինք և ինտերնետա տրեր էինք, մեր շատ սիրելի Աննա Քրոջ երկն է, որ այսպես կսե, միայն ձեռքդ որ պարզես, երեսդ փայլեցնես, Տերը պատրաստ է, եթե դուն պարզես, գիշեք Nokia հեռացայինը, ով գիշե Nokia հեռացայինը, Nokia-ն որ գմիացներ ինչ կլար, ձերքի կլար, ասանք, բարև պարլուս, մեկ հատ հայկական բարև էր, չէ՞։ Բայց կսեմ, որ հատի Աստծո և մարդոց ձերքն է, հանրայդ նգարալ գա, որ Աստված ձերքը պարզե մարդոց, եթե պարզես դու քո ձերքդ, Աստված կրնա քեզի տպնա։ Եթե դու կրնաս օրհնված ըլլաս հենց այդ երկրպագության ժամանակ խոսքը չսկսած Տերը անանք տպնա քեզի, Տերը անանք հայտնություն տա քեզի։ Գիտեք, հետաքրքիր բան, հոգի հրճակեց մեր շատ սիրելի Հովիվ Արթուրը ոստեղը սա, որ գիտես գա յուրահատուկ աղքատություն, բայց կա նաև զորավոր հարստություն այս երկրի մեջ, բայց մարդիկ կարծես նստեր են այդ հարստության վրա և չեն ցկեր, որ այդ հարստությունը պայթի այս երկրի մեջ։ Այս երկրի մեջ յուրահատուկ բան կա, բայց մարդիկ չեն գիտեր։ Ինձ գիտեք ինչ սա, որպես իմ հովիվ կսեմ, սա որ մարդոց հավատքը կարոզ է, մարդիկ կհարստանան։ Այսօրվա քարոզնան հենց ատ է։ Եթե դու բանաս, Աստված քեզի կտպնա, մեկ հատ հպում, մեկ հատ հայտնություն, մեկ հատ խորհուրդ Աստծուց մե միտք, կրնա որպես միտքը լատ, հպումը կրնա լա որպես միտք, մեկ հատ միտք մկա, երթամ այս բանն եմ, ինչու չնեմ որ։ Դու գիտեք մարդիկ ինչպես են հարստացած, մարդիկ ինչպես են բժշկված, մարդիկ ինչպես են արջև գացած, հանրահայտ դարձած։ Մեկ հատ միտք են սկսել ամեն ինչ, բայց այդ միտքին իրենք այո ասեր են, ոչ թե ոչ։ Ոչ թե մենք նստենք թախտին, սպասենք բախտին ուսենք, դե թող Աստված, եթե կա, հələ մեկ հատ Աստծո եթեով գտիմենք։ Եթե Աստված կա, դե թող կա, դե թող, կսեք դուք դե թող։ Մենք կսենք, մենք դեով կսենք, դե թող կա ինձ այս թախտի վրային հանետան է։ Ու ինչ են է։ Ուրիշ բան ու գործ չունի։ Կան քեզի թախտի վրային հանեն, շոյեն, խորհուրդ տան։ Սիրելիներ, Սեզի ամենամեծ բանը կդրվի։ Եկեղեցի մեջ կա ամենամեծ նվերը, գիտեք ինչն է։ Աստծո խոսքը։ Գիտեք գրված է ինչ որ եղավ Աստծո խոսքով եղավ։ Գիտեք որ Աստծո խոսքն ալ Աստված է, թե չէ։ Դու գիտեք Աստծո խոսքը անձ է։ Իսկ Աստծո խոսքի անունը Հիսուս է։ Ամեն ադեն Հիսուս կքարոզվի ոստեղը։ Վերցուցեք։ Ամենամեծ բանը Աստծո խոսքը կքարոզվի, բռնեք։ Մտքիդ մեջ պիտի ասի ես եմ Տեր, ես գուզեմ, այո։ Հափշտակ ես, գիտես Հակոբի անունը հափշտակող է։ Հակոբ։ Ծնելու ադեն եղբայրը առաջնեկ էր։ Եսավը ոտքեն բռներ էր։ Հետո բնավորությունով նույնպես այդպես եղավ։ Որ ընթացքին ալ իրեն անունը հափշտակող տրին։ Հակոբ։ Վերջերշո Անտրանիկը ինքը տարավ։ Ծուր ճանապարհներով, բայց Աստված սրտի ցանկությունն ու սրտի բարիությունը տեսավ Հակոբի ու պատրաստակամությունը եւ խոնարհությունը եւ Աստծո գործի հանդեպ գիտակցությունը, ով է ինքը որպես առաջնեկ։ Ադոր համար հափշտակեց։ Տերը ցերկը մեկներ է հիմա, օթի մեջ է։ Ով գլադի։ Ով գլա մեկը որ ասի այո ես եմ։ Ես այդ եթեին կպատասխանեմ իմ անձով։
Ես չեմ ասեր դե եթե Աստված կա, դե թող կա ինձ բժշկե, դե թող կա ինձ օրհնե, գործս լավ ցնե, ասնե, աննե։ Այդպես չէ։ Աստված իրավունք ունի մեր հետ խոսելու եթեով, բայց մենք ոչ։ Գսես ինչու, որտեվ Աստված է։ Մենք ով ենք, որ եթեով խոսենք։ Կրնա կավը հանգարց աչքերը բանա, փոխաբերական իմաստով, կավը։ Հողը աչքերը բանա եւ հողագործինը ասե թե հիմա դες ինչու ալսան գվարվիս։ Մենք at նույնն ենք։ Մենք Աստծո ձեռքերի մեջ կավ ենք, կավակորձի, բրուտի ձեռքերի մեջ կավ ենք, հող ենք ընդամենը։ Մեկը սև հող, մեկը ստերին հող, մյուսը ճերմակ հող։ Մենք իրավունք չունենք այդպիսի բան ունելու։ Գլսեք թե չէ։ Մենք խոնար պիտի լանք։ Մենք ամենախոնար կավը պիտի լանք։ Ասենք Տեր, պատրաստե ինձ մե, ինչ որ գուզես։ Գսե կրնա կավակորձը, այդ հողեն պատրաստե ամոթի տարաներ, ամոթի գործի բաներ ինչ որ։ Ամոթի բնակներ։ Կներեք տուալետն ալ կավ է կրնալալ, չէ։ Օրը տեսես այդ տուալետի կավը ըմպոստանա, ասե ինձ մե ինչու տուալետ չինեցին։ Թող ես գահալլայ օրինակ։ Նորեն վրաս թող նստեին, կներեք, բայց ես պիտի գահալլայ, կավե հզոր կա։ Ու կսես կներես, կապ աշխարես մեկ ատա կսես, կներես տուալետ ջան։ Հիմա քեզի կահ կդարձնենք։ Ու ինչ որ գորքեր կփռես վրան բան, եւ այդ տուալետը կդառնա կա։ Ասանք բան տեսեր եք։ Չեք տեսած։ Մենք այդպես պիտի լանք։ Պիտի լանք ասենք Տեր, ինձ մով ինչ գուզես ըրե։ Ես քո ձեռքերոդ մեջ կավ եմ, իսկ Աստված անարգող Աստված չէ երբեք։ Աստված մեզ մե որպես կավ հրաշալի կավակորձությամբ կսպաղի։ Ու հրաշալի բաներ կշինե, որ դու գարցես սկսես, ասի ես եմ ինձ մով ասանք բան եղավ։ Աստված քեզի կարժևոր է։ Գուզեմ որ ասես ամեն։ Եթե խոնարհ լաս։ Ասի ես այսօր խոնարհ ապար իմ սիրտը կբանամ եւ Աստծո խոսքը կլսեմ։ Ամեն։ Հալելույա, փառք Հիսուսին։ Ուրեմն այս լեզվաբանական այս մասնիկը, այս լեզվական մասնիկը, որ կոչվի եթե, որը պայմանի հետ կապ ունի, եթե այսպես անես, այսպես կլա։ Պայմանը ինքը։ Եթե մենք այս պայմանը պահենք, շատ հրաշալի բաներ կլա։ Օրորի, ժամ-ժամի, դու չես ալ հասնիր սպասել։ Ու հիմա եթե չշեղիս աչև ծախ չլսես, չնայիս ուրիշ բաներու, ու միայն ուշադրությամբ Աստծո փնտրես, իր խոսքի մեջ, մթնոլորտի մեջ Աստծո հոգին փնտրես, Տեր դու հոսես, ուր որ 2-3 քո անունով հավաքված են, ես հոն, քո մթնոլորտիդ մեջ նստած եմ, Տեր, աչ երիկամս կցավի, թող բժշկվի, քո սուրբ անունով բժշկվի, հավատա, դու պիտի կենտրոնացած լաս Աստծո վրա, ամեն, ամեն, աս եթեն կարևոր է, ասե եթեն շատ կարևոր է, ասե ես աս եթեն այսօր կընդունիմ, ու օրհնված կլամ, ամեն, հիմա եկեք տեղը բանանք, դա թագավորած կամ 4-րդ թագավորած 5-րդ գլուխ։ Իմ ամենասիրած պատմությունները մեկն է Աստվածաշունչի մեջ, շատ։ Եվ Աստծո զարմանալիությունը ոստեղ կա։ Ուրիշ բառով ասեմ, Աստծո յուրահատկությունը աստեղ կա։ Իմիջալոս բամն ասեմ, դու ավելի օրհնված կլաս ու շատ ավելի եւ նորեն դարձյալ կսեմ, ավելի ու ավելի օրհնված կլաս, եթե դու հետդ ունենաս թուղթեք կլասիկ դասական Աստվածաշունչ։ Ասկե։ Աս եթե ինկրնա կսեք ամեն։ Դու ասկե ունենաս նե։ Օ, բամն ասեմ ցեզվի։ Արև մտահայերեն եթեն ունի ցակուկ։ Եթե ադեներ դուք գծուլանակ, եթե բառը չեկսեր, մեկեն խոսքի վերջը նե գսես։ Այդ նեի մասին է այսօր խոսք, կրնաս գրես արևելյան նե։ Անեսն է, ասեսն է, քալեսն է, քալեցնեսն է, զարնեսն է, այդ նեի մասին է այսօր խոսքը։ Սուրբ գիրք ունենասն է։ Դու գիտեք քանի անգամ կրնա Աստվածը ասե ասինչ տեղը բաց, էջով։ Դու բանաս օրհնված լաս, հետը շատ եղեր է։ Որ չունի սուրբ բանաս։
Դա թագավորած 5-րդ գլուխ առաջին են 16 համարները, շատ հրաշալի պատմություն։ Ասորիներու թագավորին զորակլուխը Նեեման իր տիրոջ արչև մեծ ու հարգելի մարդ մներ։ Քանզի Տերը անոր ձեռքով ասորիներուն փրկություն տվեր էր։ Թագավորի առաջի օգնականներեն մեկը։ Ու դու գիտեք, Ասորեստանը այդ ժամանակ ընդհանրապես հին աշխարհի պատմության մեջ Եգիպտոսը որ կխոսվի, Ասորեստանը, Պարսկաստանը, կարծես հիմակվա զորավոր տերություններեն մեկն է, օրինակ Ամերիկա, Ռուսաստան, այսպիսի երկրներեն մեկն է։ Ասորեստան, աշխարհակալ տերություններ, այն ադեն։ Ինքն էր գրավողը, ինքն էր իշխողը, ինքն էր խոսողը։ Հասկանալի է, չէ՞, որ մեկ երկրի մասին է խոսքը։ Ու հիմա այդ երկրի թագավորին օգնականներում մեկուն մասին է խոսքը։ Ասորիներու թագավորին զորակլուխը Նեեման իր տիրոջ առջև մեծ ու հարգելի մարդ մներ, քանզի Տերը անոր ձեռքով ասորիներուն փրկություն տվեր էր, ու հետաքրքիր է, մենք ընդհանրապես գիտենք Աստծո ժողովուրդը հрьяաներն են հոստեղը, ու հանկարծ կտեսնենք, որ հեթանոսներու մեջ Աստված ինչ որ մեգումը գործածեր է, ինչ որ հրաշք կատարեր է։ Մանրամասն չի խոսվիր ինչ, բայց ասորիները փրկվել են Աստծո ձեռքով եւ այս մարդու ձեռքով։ Պատկերացնեք։ Այսինքն միայն հрьяաներունը չէ Աստված։ Աստված բոլորինն է։ Կրնակ ասեք Աստված բոլոր ազգերունն է։ Ամեն։ Այս մարդը զորավոր կտրիչ մներ, բայց բորոդ էր։ Եվ դուք գիտեք բորոտներու հետ ինչպես կվարվեին, հերու կմնային եւ չէին դեպնար, որ չվարակվին։ Սարսափելի հիվանդություն էր, սարսափելի ու անբուժելի։ Կտանեին հերու, նորեն կրնար կրկնվեր ինքը, մանավանդ տակի ժամանակ, մանավանդ այդ միկրոբներու ժամանակ, անաբատներու մեջ, սարսափելի վիճակ է։ Հարկարժան մարդը, զորավոր կտրիչ է, բայց բորոդ։ Ասորիներուն քունթերը ելելով Իսրայելի երկրին պզդիկ աղջիկը կերի առեր էին։ Ասե պզդիկ աղջիկը։ Այս պզդիկ աղջկան, հրեա աղջկան կերի տարեր էին ասորիները։ Կերի։ Լավ բան չէ, բայց այս կերին այնքան խոնար էր ու այնքան հզոր, հիմա կտեսնեք ինչ կլա։ Այդ պզդիկ աղջիկը կերի առեր էին, անիկա Նեեմանին կնոջ քովներ, այդ զորավարին կնոջ քովներ։ Անիկա իր տիկնոջը սավ, իր այսինքն, որու որ ծառայություն կներ, այդ տիկնոջը սավ, երանի թե իմ տերես, այսինքն Նեեմանը, Սամարիա եղող մարգարեին քովը լար, այն ադեն զանիկա իր բորորդությունեն կպժշկեր, Նեեման կնաց իր տիրոջը պատմեց ու սավ, Իսրայելի երկրեն եղող աղջիկը, այդ պզդիկ աղջնակատ կերին, այսպես ու այսպես խոսեցավ, տեսեք կերին ինչքան բարի է, որ գերեվարվեր է ու հետո իր այդ տեր կսպի ոստեղը, բայց տիրություն ընողը, ովքեր որ ծառայեցնեն այս աղջկան, շատ բարի վարվեցավ։ Նեեման քնած իր տիրոջ պատմեց ու սավ Իսրայելի երկրեն եղող աղջիկը այսպես ու այսպես խոսեցավ։ Ասորիներու թագավորը սավ քնա ուրեմն ես Իսրայելի թագավորին նամակ կղրգեմ, անիկա գնաց իր ձեռքը 10 տաղանդ արծաթ ու 6000 ոսկի ու 10 ձեռք փոխելու հանդերձ առավ։ Իսրայելի թագավորին տարավ նամակը, ուր այսպես գրված էր ասելով. Արդ երբ այս նամակը քեզի հասնի, գիծած ըլաս, որ ահա իմ ծառաս Նեեմանը քեզի կղրկեմ, որպեսզի զանիկա իր բորոտությունեն բժշկես։ Երբ Իսրայելի թագավորը նամակը կարդաց, տեսեք, նամակը գասնի Իսրայելի թագավորին, հрьяաներու թագավորին գասնի, ու թագավորին գսեն, որ պիտի բժշկես։ Երբ Իսրայելի թագավորը նամակը կարդաց, իր հանդերձները պատրեց։ Հակուսները պատրեց, երբ որ աս նամակը ստացավ։ Ու ասավ. Միթե ես մերցնելու եւ ապրեցնելու կարողություն ունեցող Աստվածն եմ, որ ասիկա ինձի մարդ մղրգեր է իր բորոտությունեն բժշկելու համար, ուստի աղեք գիծեք ու տեսեք, որ անիկա կռիվի պատճառը կփնտրե։ Կգարձե, որ սատրիչ գործողություն պիտի լա, ոստեղը աս թագավորը կսատրե Իսրայելի թագավորին, որ իբր կռիվ պիտի ունի, բայց ընդամենը գրել է գուզենք բժշկվել։ Բժշկես։ Պարզապես ոստեղի թյուրիմացություն եղել է, սխալ հասցեով գրվել է, բայց ճիշտ եղել է, որովհետև դիմերեն երկրի թագավորին, որովհետև այդ երկրի մեջ հզոր բաներ կներ Աստված։ Ու դիմերեն այդ թագավորն ալ խենթացավ քաշեց իր հակուսները պատրեց։ Միթե ես ապրեցնողն ու մերցնողն եմ, որ ինձի աս նամակը դուք գրերեք։ Հետաքրքիր է, չէ՞։
Տեսեք հիմա ինչ կլա։ Հիմա, բայց բզդիկ աղջնակը ճիշտ էր, որ Սամարիայի մեջ մեկը կա, Իսրայելի մեջ մեկը կա, որ կբժշկե, ով է, երբ Աստծո մարդը Եղիսեն, դուք գիտեք, Եղիայի աշակերտներ, Եղիայի ցերքերը լվացողներ, որը կրկնակի օծված մարգարետ դարձավ հենց խնդրելով Եղիային։ Եղիսեն, ինչպես կրնա, արաբերեն ինչպես էր։ Լսեցիք դուք, Էլիշա, որ Իսրայելի թագավոր իր հանդերձները պատրերը, թագավորի մարդ ղրկեց ուսավ, ինչու հանդերձները պատրեցիր, թող անիկա ինձի կա ու գիտնա թե Իսրայելի մեջ մարգարե կա։ Նեմանը իր ծիերով ու կարգով գնաց ու Եղիսեի տան դուռը կայնեցավ։ Եղիսեն, տեսեք, Նեմանը հզոր զորավարը լալով, հզոր հաղթանակներ ունենալով իր կյանքի մեջ Աստված ալ իրեն գործածելով կերտա Աստծո մարդու տունին արջև կգենա։ Մերձավոր արևելքի մեջ մեկումը տունին արջև որ կգենա ինչ կսվի։ Շատ ճիշտ էր հայերեն այդ բառը ինչի՞։ Արաբերեն թաֆադալ։ Կամ ձեր տունի դիմաց կենամ ինչ կսես ձեր տունի դիմաց։ Հրամն է արջև եկուր, չէ՞։ Հիմա տեսեք Աստծո մարդ ինչպես կվարվի։ Եղիսե մարդ մղրգեց անորսելով գնա հորտանանի մեջ 7 անգամ լվացվե մարմինդ քեզի պիտի դառնա ու պիտի մաքրվես։ Ինքնաչելներ նույնիսկ դունեն ծառան կղրգե մարգարեն գսե որ գնա այդ մարդու նսե 7 անգամ թաթխվի հորտանան կետի մեջ սուզվի էլ սուզվի կպատկերացնեք դուք հիմա պատկերացրեք աշխարհի ամենազորավոր երկրի ասենք թե պաշտպանության նախարարը պատկերացրիր կերտա Աստծո մարդու մոտ մարգարեի մոտ ոչ գելլե դիմավորելու լավ ես հոստեղը շեղում մնեմ պատկերացուր քովդ գուկա ինչ կնես աշխարհի ամենազորավոր երկրների մեկուն պաշտպանության նախարարը կամ գեներալը քովդ գուկա ու կսեն գեներալը եկել է քովդ գելլես ինչ կնես գելլես գեներալ ջոն Ազիզի քովս եկել ես դու կա բամղրգեր ես կայ կաղուտեիք ես համար դու նոնդեղը կպժշկվեիր կա ինչու հոգներ ես ասկան 6000 ոսկի ալ արեր ես 6000 ոսկի լիբանանյան ոսկի չէ կես դոլարի մասին չէ խոսքը հələ կեսա չկա 3 վիզը գդրեցին կեսենա իջավ Այսօր մասին չէ խոսքը, իրական ոսկիներու մասին է խոսքը։ Կացեք մեկ հատ հաշվեք, ինտերնետի մեջ գրեք, տեսեք, ասի ինչ մեծ նվեր բերեր է։ Աշխարհի ամենահզոր երկրների մեկուն գեներալները մեկ եկել է ոստեղը բժշկվելու։ Ու դուք պատկերացրեք հիմա ինչը։ Մեկը գղրգես, սկսես ելիր քնա, ասե թող 7 անգամ թաթխվի գեդի մեջ, հորտանանա ցեխոտ գեդե։ Ու գտեսնես որ գեներալը կացերը հորտանանի մեջ ասան Տեսակ մտարօրինակ է, չէ՞ դունա լալաս երևի քիչ մտարօրինակիդ գուկա քսես խենդ է աս մարդը ես կացի։ Չէ՞։ Քսես ես կացի բուժվել ու նորմալ մարդու կովը, ավելի քան թե աս մարդ ինչ կսե։ Բարկացավ ու գնաց ասելով, ահա ես կկարծեի թե անիկա անտարակույս իմ կովս պիտի կա։ Տեսար, հիմա աս գեներալն է խոսողը։ Իմ կովս պիտի կա։ Կայնի ու իր Եհովա Աստծուն անունը պիտի կանչե, ցերքն այն տեղին վրա պիտի երերցնե ու բորոտությունը բժշկե։ Տեսար մտածելակերպը, պիտի կա, գենա, ցերքա հիվանդության վրա տնե ու պիտի բժշկե։ Իր մտածելակերպը այդպես էր։ 12-րդ խոսքը Դամասկոսի աբանա եւ փարփար գեդերը Իսրայելի բոլոր ջուրերեն աղեք չեն, միթե չեմ կրնար անոնց մեջ լվացվիլ ու մաքրվիլ եւ դարձավ փարգությունով քնած։ Դացա բարգությունով գնաց։ Իսկ անոր ծառաները մոտեցան ու անոր խոսեցան ասելով. Ով հայր, տես հայրով գտիմեն։ Եթե մարգարեն քեզի մեծ բամը, ասե եթե մարգարեն քեզի մեծ բամը։ Ասեր, պիտի չնեիր։ Ուր մնաց որ անիկա քեզի լվացվե ու պիտի մաքրվի սսավ։ Այն ադեն անիկա իջավ ու Աստծո մարդուն խոսքին համեմատ 7 անգամ հորտանանի մեջ լվացվեցավ ու
Ասե ու անոր մարմինը պզդիկ տղումը մարմնին պես եղավ եւ մաքրվեցավ։ Բայց ասե եթե չներ ինչ կլար։ Մեկ հատ գուզեմ կյանքդ քննես։ Քանի անգամ քեզ ինչ որ բան մսվեր ես, քաս ինչ խենթ խոսի։ Եղել է թե չի եղած։ Ադեներ գուքան աղոթելու, կսեմ գնա այս բաները։ Գիտես ինչ, գսեմ ադեններ վերջերս, ասի կտեսնիք, տեխնոլոգի է, թաբլետ կկոչվի ինքը, թաբլետ, հա, դուք iPad կսեք, ասի iPad չէ, Samsung է։ Ադեններ ես դեմքի վրա ասանք էկրան կտեսնիմ։ Մարդուն որ բամը գսես հոգի մեջ կգրվի, բամը կգրվի ասանք ոս, տեղը ինք իր գարձիկը կգրե ու գերտա։ Դու իրեն բամը գսես, բայց այդ շեշեի վրա, էկրանի վրա ուրիշ բամը կգրվի, սկսես կարտան։ Մեկ հատ հարց մտամ, ես վստահ եմ դու պիտի պատասխանեք այնպես ինչպես որ ես կմտածեմ։ Գան մարդիկ, որ երբ որ դու աչքերու մեջ գնաս, քեզի ուրիշ տեսակ կսկաս, ուրիշին ուրիշ տեսակ կսկաս, ուրիշին ուրիշ տեսակ, ուրիշին ուրիշ տեսակ, ուրիշին ուրիշ տեսակ, բայց դու նույնն ես, գիտեք, չէ՞։ Սկացել ես այդ բանը, թե չես սկացած։ Հիմա ես գնայեմ, հիմա հոստեղ այդ բանը պիտի չսեմ, գախնիկ պիտի մնա։ Դեղ գա մարդու աչքերու մեջ գնայեմ, ես ինձ հաբուշ կգարձեմ։ Դեղ գա գնայեմ ու խելացի կգարձեմ, դեղ գա իմաստուն կգարձեմ, դեղ գա ճարպիկ կգարձեմ, դեղ գա նորմալ հայ է ասի։ Հադի։ Պարզ է։ Ամեն մեկը ինչ որ գմտած է այդ հայելի մեջ դու քեզի կտեսնիս։ Օրինակ կուզեք բերեմ, Աստվածաշունչի մեջ են որ այդպես էր։ Գիշեք որ Գողիաթը Դավիթին տեսավ։ Ինք իրեն ինչ տեսավ։ Սավ անանք եկերես վրաց կարծես ես շուն եմ։ Ես շուն եմ ադանք եկերես պարսատիկով քովս։ Ադանք սկաց ինքն իրեն մարդը։ Այդպես ալ մարդիկ երբ որ գմոտենան, այդ իրենց էկրանի վրա, հիմա տեխնոլոգին զարգացել է, այդ աչքերու մեջ է կգարտանք։ Բամը գսես չեն ներ։ Այ եթե ուրիշ բանը սածլարն է գնեի։ Գիտես, եթե գախարտներու կով մարդիկ երթան, ու գախարտը ասանք քիչմը աչքերը բդցնե, ցայներ հանե ինչ որ տարօրինակ, խոսքերը նայվածքը փորձեմ ինչ որ ծևով մը բաննեմ, պրոբլեմ ունիս, եկերես քովը, ու ասանք մեկ հատ քեզի գնայի, արդեն դու գսկաս որ ինք իմաստուն է, չէ, կարդաց քեզի։ Ուսենայիր, դու նոդեղ արդեն գնայիս։ Մեջտեղ են երեխամը որ վազը իրեն չես նայիր, կամ հոնդեղ են առաջ բադուանները բաց էին։ Քարոզի ժամանակ, ով գանցնի, գարձես մեր ժողովուրդը ոտք չէ տեսած ընդհանրապես։ Բոլորը գտարնան գնային, 46 կոշիկ կակվի ասում։ Սպադրինը սկեչերզ է։ Ժողովուրդ, ուշադիր, ինքնալ տեսեք, ադանք եթե ընդուն է, սանք, ու դու նոնդեղ արդեն ընդունեցիր 4 մտածեցիր ինչ 4 ինչ 4 անգամ 4 անգամ ինչ 4 անգամ ոտքդ գետին գզարնես աչքերդ հետը ասանք կամաց հետո 5 անգամ ծախ ձերքդ պատին գզարնես ու աչքերուդ տեսողությունը գշտկվի ու գարստանաս փորձելու ուզեք փորձեք ասան գիտեսվի բոլորը կերտանանելու արդյոք մարդ կա մտքին դրա որ անպայման պիտի ասի գրնալ հետո WhatsApp-ով նամակ ստանամ քանի անգամ ինչ ու քանի անգամ ինչ ես հեգնեցի որպեսի հասկանանք որ Աստված կրնա խոսի շատ հետաքրքրական ձևով ասե ասան գիտես ինչ պրոբլեմ ունես աս պրոբլեմը հա գնա եղավ ասքան գիտեք հարուրապետի ծառան որ եկա
Հիսուս ադանք մոտավորապես պամսավ, գնա եղավ։ Գնաց տեսա, որ այդ նույն ժամու մեջ եղավ։ Հալելույա։ Եթե հավատաս, Աստծո փառքը պիտի տեսնես, երբ ուզես։ Երբ ուզես, քո ցերկդ է։ Աստված պատրաստ է, եթե դու պատրաստ ես։ Աստված պատրաստ է ցերկը մեկնելու, ցերկնա մեկնած է։ Ու տեսեք ոստեղ ինչ եղավ։ Անիկա իր բոլոր բանակով Աստծո մարդուն դարձավ, հորտանանեն դարձավ, ետ գնաց շնորհակալություն հայտնելու։ Ու գնաց անոր արչև, քովը կար չէ, ոսկի արծաթ կար չէ քովը։ Կար։ Գեցավ ուսավ, ահա հիմա գիծա թե ովևէ երկրի վրա Աստված չկա, բայց միայն Իսրայելի մեջ։ Ուսի հիմա կաղաչեմ քու ծառայետ ընձա կամ օրտնություն մընդունե։ Ով է ծառան, որը սավ ծառայետ։ Ծառայետ օրտնություն մընդունե, ով է այդ ծառան։ Ինքն է, այդ զինվորականն է, այդ ջեներալն է։ Գլսեք թե չէ։ Իսկ քիչ առաջ այդ Իսրայելի բզդիկ աղջկա քով ինքը ով էր։ Տեր էր։ Տեսեք ինչպես Տերը ծառա եղավ։ Տեսակ ինչպես Տերը ծառա եղավ խոնարհվելով ու բժշկությունն ալ ընդունեց։ Այեպ որ Տերերը ծառաներ դառնան, այնադեն Աստծո բոլոր օրհնությունները պիտի կա բոլորի վրա, հալելույա։ Այն նախագահները, հիմա Հայաստանի մեջ ընտրություններ են, այն իրենց տերեր կարծողները, ովքեր որ Տեր կկարծեն իրենց, գիտնան հանգարց օրը, որ իրենք ժողովրդի եւ Աստծո ծառաներն են, այնադեն Աստծո մարդիկ, Աստված հենց ինքը բժշկությունը, օրհնությունը, երկնքի բոլոր պատուաները գտանա եւ գտապե իրենց վրա։ Եվ իմաստություն կուտա ինչպես երգիրը ղեկավարել, հալելույա։ Գլսեք թե չի, ասի չափազանց կարևոր է։ Ասե երբ որ ես ինձի դեր գսկամ, բայց երբ որ սկամ ինձի ծառա, ասին խոնար, դու քեզի խոնար սկաս, այնադեն Տերը իր բոլոր պատուաները կփանա քեզի համար։ Բայց եթե դու քեզի Տեր կկարծես, քեզի ինչ որ մեկը կկարծես, բամ մնա պիտի չունենաս։ Լավ խորհրդականներ ուներ Նեհեմանը։ Ասավ հայր գտիմեն իրեն, մեկը հայր գտիմե, մյուսը Տեր գտիմե։ Գլսեք թե չէ, Իսրայելեն կացած այդ աղջիկը, որ Աստծո զավակ է, Տերով գտիմե իրեն։ Բայց ինչ եղավ խորհրդականը, գիտեք ինչ սավ ինչ դժվար բան է ասած որ։ Մեկ հատ գնա 7 անգամ թաթխվի, ինչ պիտի լա։ Սուզվի 7 անգամ, ցեխի մեջ։ Հետաքրքիրը գիտեք որն է։ Անցան տարիներ, դարեր, ու գիտեք այդ գետի մեջ ով մտավ։ Թագավորներու թագավորը, արքաներու արքան, Հիսուս Քրիստոսը, աշխարհաստեղծ իշխանը ինքը մտավ ոստեղը մգրտվեցավ, այս գետի մեջ ինչի մեջ որ Նեհեմանը իր փորոտությունն բժշկվեցավ։ Հենց իր Տիրոջ հրամանով եւ խոսքով, հալելույա, իրեն լավողջ փառքը պատիվը։ Եթե ադերներ բարմը գուզեմ ավելցնեմ, նախքան եթե խոնարվինք ու իրական Աստծո երես փնտրենք, չեք պատկերացնել ինչ ջեր գլա մեզի հետ։ Գիտեք, բեն օրինաց, երկրորդ օրինաց գլուխի մեջ, բոլոր գիտեք 28-րդ գլուխը, եւ առաջին խոսքեն ինչպես կսկսի, գիտեք, մեկ հատ բացեք, ով որ ունի աս կլասիկ կամ լավ, ոչ կլասիկ Աստվածաշունչը, բացեք մեկ հատ։ Ինչով կսկսի օրհնությունները։ Ինչով կսկսի օրհնությունները։ Օրհնության դուրը ինչն է։ Եթեն ես, եթե Գսե եթե Աստծուդ խոսքը, Տեր Աստծուդ խոսքը ուշադրությամբ մտի գնելով, հսկուշությամբ գործադրես անոր բոլոր պատվիրանները, որոնք ես այսօր քեզի կհայտնեմ, ինչ որ գսե պատվիրաներ արդեն Սուրբ Հոգիով պատկերացրու, որ ամեն բան հնարավոր է Սուրբ Հոգիով։ 5 դագարանի տեղ եք կարդամ, բայց պատկերացրու որ արդեն շնորհքի տարաշրջանն է, ու դու ամեն բան կրնաս անել։ Առաջ մարդիկ չէին գրնա պատվիրան պահեին։ Բայց հիմա դու գրնաս, որովհետև Սուրբ Հոգին քեզի կզորացնի եւ իր շնորհքը քո մեջն է հավիտյան։ Պատվիրանները պահես, որոնք ես այսօր քեզի կհայտնեմ, քու Տեր Աստվածը երկրի բոլոր ազգերեն ավելի պիտի բարձրացնե քեզ։ Եվ եթե մեկ հատ եւ մնալ գաուս։ Եվ եթե քու Տեր Աստծո
Աստծուդ խոսքին հնազանդիս այս բոլոր օրհնությունները քու վրադ պիտի հասնին։ Ասի եթե հնազանդիմ։ Եթե Նեեմանը չհնազանդեր, ինքը այդպես բորոդալ գմերներ։ Բայց եթեն իրականություն դարձավ իր քայլով, որ կոչվի հնազանդություն։ Մարդոց սկսես այս բանը կնես։ Աստվածային բաներու մասին է խոսքը։ Եթե ժամանակ ունենամ։ Կուքաս եկեղեցի։ Ինքը գսե եթե։ Հիմա անցյալ անգամ ոս ավելի շատ մարդ կար, քան թե հիմա։ Ինչու։ Գիտեք ինչու, որտեղ մարդիկ հավատք չունին։ Մարդիկ այդ խոսքը կատարեն, ինչ որ Հիսուս ասավ, ինչ տեսնելու դուրս ելակ։ Հյուր մկա փոփոխություն պիտի լա, մեկը կայցել է, հլը երտանք տեսնեք ինքը ինչ կսե։ Իսկ եթե դուն ոչ թե հոստեղը այցելու լաս, այլ սյուն, դուն ոչ թե բժշկության պետք կունենաս, այլ բժշկող կդառնաս։ Հալելույա։ Դու ոչ թե օրհնության պետքություն կունենաս, դու կլաս օրհնություն։ Ոչ թե այս եկեղեցի համար միայն, ոչ թե այս ազգի ու երկրի համար, այլ ամբողջ աշխարհի համար օրհնություն։ Եթե ավոր կերակուր է, շատ պզդիկ, շատ նուրբ, շատ լավ, եթե կերատ կերակուր այսօր, անընդհատ մտած է, եթե, ու հենց հիմա եթե պիտի իրականացնեմ ասե։ Շատ օրհնված պիտի լաս, շատ, եթե ընդունիս այսօրվա խոսքը, մեկը մյուս են հզոր վկայություններ կունենաս, եթե ձերք տնես հիվանդի վրա, եթե փորձես աղոթել, եթե չընկճիս, ոչինչ չբժշկվեցավ, հաջորդ անգամ գլա։ Ամեն։ Այս բանը գնես, այս բիզնեսը գնես, մարդիկ կան աղքատության մեջ են, այս բիզնեսը գնես, գիտեք ինչ կպատասխանեն մեծամասնությունը հայերը, եթե դրամակլուխ ունենամ, եթե ունենամ հիմա $10,000, ես այս բանը գնեմ, եթե ունենամ $1,000, ասե $1,000-ը, $1,000-ատ $1 է, սկսի այդ $1 են, դուն խենտ ես, $1 ինչ կսկսին, 15,000 է, 15,000 է $1, գնա $15,000-ով, նա բայեմ պամար, դու բիզնեսմեն կգարձես կեզ չէ, եթե դու ներթաս 15,000-ով, 15,000 ունիս միայն, $1, 14,000 են սկսիս տուն, 14,000-ով արնես, 15,000-ով ծախես ու ատպահուն միտք կա, թե ինչ արնես ու ծախես, Աստված քեզ իմաստություն կուտա, ու ամենազորավոր բիզնեսմենները մեկը, որ հասեր է մեծ միլիարդներու, հենց այս օրինակը գբեր է, որ ամենաանաչողակ մարդիկ անոնք են, որոնք կմտածեն, որ պետք է անպայման մեծ դրամակլուխ ունենան։ Կրնալ դրամակլուխ ունենաս, գլուխդ կորսնցնես։ Լավ գլա, լավ դրամակլուխ չունենաս։ Բզդիկ դրամակլուխ ունենաս, որ հանկիստ քու բիզնեսդ կամած սկսես, ու կտեսնես Աստված ինչպես կօրհնի քեզի։ Մեկնա ջամփան գայտնվի, կսե, դու ինչ ոստեղ են կառնես, աստեղեն առ, գերտաս ոնդեղ է կսե, բայց դու ունենաս չունենաս դրամ, եկուր քեզի տամ, վնաս չունի, կձախես, հետո գուդաս։ Գսե, քեզի կվստայիմ, մեկ են քեզի ամենը գուդամ, աժան գնով գուդամ, կնա ծախե, հետո երբ որ ծախեցիր, գուկաս իմ մասը գուդաս, մնացածն ալ քեզի։ Եվ որ բոլոր բիզնեսմենները կամած ասին ամեն։ Ասկան բիզնեսմեն կա։ Հալելույա։ Հետաքրքիր պատմություն կա, ով լսեր է Մակեդոնիա։ Ալեքսանդր Մակեդոնացի, լսեր եք, չէ։ Մակեդոնիայի հետ կապված բան կա։ Մակեդոնիայի թագավոր Ֆիլիպ II-ի նամակի մասին տեղյակ եք դուք հեչ թե չէ։ Լսեր եք ադոր մասին։ Ուրեմն այդ Ֆիլիպ II-ն, Ֆիլիպ II-ը նամակ կգրե սպարտացիներուն։ Սպարտացիներուն լսեր եք, ֆիլմ ալ կա իրենց մասին։ 300 սպարտացիները։ Նամակ կգրե, ես գմեջ բերեմ, կգրե այսպես։ Խորհուրդ կուտամ ձեզի հանձնվիլ։ Հին աշխարհի պատմության մասին է խոսքը, պիտի հարձակվի քաղաքի վրա։ Պետք է գրավե։ Խորհուրդ կուտամ քեզի հանձնվիլ, քանի որ եթե իմ բանակը մտնե ձեր հողերը, ես կոչնչացնեմ ձեր պարտեզները, այգիները,
կստրկացնեմ ձեր ժողովրդին, կավրեմ ձեր քաղաքները։ Եթե չհանձնվիս։ Այսպիսի նամակ Ֆիլիպ 2-ին սպարտացիներուն։ Տեսեք ինչ կգրեն սպարտացիները, հայտնի բան է ասի։ Սպարտացիները կպատասխանեն ամենակարճ նամակով։ Նամակի մեջ գրված է միայն մեկ բառը՝ եթե։ Եթե կարեն ասաս ամեն ինչ անես։ Պատկերացնեք դուք։ Եթե չհանձնվիս, ես ասկնեմ, ես ասկնեմ, ես ասկնեմ, կավրեմ ձեզի, ինչ ես կնեմ։ Պատասխանը՝ եթե։ Սկացիք ինչ կարևոր է։ Եթեն ես։ Սիրելիներ, մեր Աստվածը նույնպես մեզ հետ այդպես կվարվի։ Եթե ես, եթե փնդրես արդուկանուղ կսե, իմ երեսս պիտի գտնես։ Պիտի գտնես, Աստված կխոստանա։ Ելես արդուկանուղ սես Տեր իմ Աստված, հայտնե ինձի կու երեսը։ Ես գուզեմ իմ առօրյայի համար ինձի խոսքս ես։ Ես աս խոսքը բռնեմ ու երթամ առջև։ Աստված կուդա։ Ցավալին գիտեք որն է։ Որ մարդիկ խոսքն ալունին, բայց չեն կործածեր։ Աստված ինձ խոսք տվեր է։ Ասեր ես ասիկ գնեմ քեզ համար։ Մարդիկ գիտեն այդ խոսքը։ Որու այդ խոսիմ հիմա մեծամասնության մասին է խոսքը, խոսիմ կրնասը ես աս խոսքն ունիմ, բայց դու խոսքդ կկործածես թե չէ։ Ինչ իմաստ ունի դու բանկի մեջ ունենաս միլիոն, բայց քու քարտը չաշխատիր, որ վերցնես։ Չնայած Լիբանանի մեջ բանկն ալ չաշխատիր։ Քարտնալ բանկնալ։ Չէ, համարենք դու շվեյցարական բանկի մեջ չեմ գիտեր քանի միլիոն դոլար ունիս, բայց ոչ մի փասպորտ, բանալի, ոչ մի բան չունիս։ Ինչ պիտի ունես։ Ոչ մի բան։ Ախ, եթե ունենաս ու ինչ, տնես կրբանդ։ Ասե այդ շվեյցարական բանկի քարտը քովս է։ Գտերեմ կրբանս եւ բան մնա չէ մներ։ Օգուտը որն է։ Դու գուզեք հարուստ լալ։ Միգեն չի եսիք։ Ով գուզե հարուստ լալ, թող ձերք բարձրացնեն։ Լավ, քիչ մը ավելցնեմ, որ բոլորի ձերքերը տեսնեմ։ Աստվածային բարի գործերու համար հարուստ լակ բոլորդ։ 98%-ը, մյուսները գուզեն աստվածային բարի գործերու համար աղքատ լան։ Ժորդ, ով գուզե Աբրամի, Իսահակի եւ Հակոբի աստվածային օրհնությունները թափվին իրենց գլխուն։ Աստեղ ինչու ձերք չեք բարձրացնել, աս թաղը անտենա չկա։ Դու գիտեք, որ Աստված գուզե, որ դուք հարուստ լաք, թե չէ։ Աստված գսե Աբրամի, Իսահակի, Հակոբի օրհնությունները գլխուդ կթափեմ, այնքան որ տեղ չլար։ Ես չեմ։ Աստված է սողը։ Հոս քրված է։ Ես ընդհանրեն աստեղը կարդացող մարդ եմ։ Եթե իմ ցայնը լսես, ունեսան ինչ որ ես սկսեմ։ Շատ մեծ ընկերություններ կան, որ իմ համաշխարհային հարուստ ընկերություններ են, որոնք որ գիտես Աստծո նույնիսկ ինչ կուտան։ 10 օր չէ, 90 օր։ Ու գիտես ինչքան հարուստ են, այդ 10%-ով։ Աստծո հետ գործար կրեր են, սեր են Աստված իմ։ Օրհնեմ ես, մենք քու գտենք, քու գործերուդ համարենք միայն, ու հավատարիմ մեջն են։ Հալելույա։ Ոչ թե կացեր են քաթիբել ադելիքով պայմանագիր կնկերեն Աստծո, եթե ինձի օրհնես, կան ասանք մարդիկ, այ եթե ինձի միլիոնատերն եսն է։ 1000-ից մեջ ինչքան հավատարիմ ես դու, հազարատերը լալով։ Եթե հազարատերությունդ լավ ցույց տաս Աստծո, Աստված քեզի 10,000 գնե, հետո 100,000, հետո կամաց շուեյ միլիոնատեր։ Գլսեք թե չէ։ Միայն մեկ պայման կա, եթե Շատի լսեք, եթե մեր եթեն Տիրոջ հանդեպ չվերածվի հաստատության
ու վստահության մենք ընդհանրապես իրական աստվածային օրհնության մասին ընդհանրապես չպիտի մտածենք։ Մեր եթեն Աստծո հանդեպ պիտի վերածվի վստահության, վստահ։ Մենք Աստծո եթեով չենք դիմեր։ Այ եթե չկա ադանք բան, այո եւ ամեն պիտի լա ամեն ինչ։ Աստծո հետ կապված, անկասկած, որովհետեւ Աստծո խոսքը գսե Հակոբոսի բերանով, գսե եթե մեկը երկմիտ է, թող ինքը չկարծե, որ Աստծո օրհնություն կվերցնե։ Իմ բարերով ասի։ Չստանար, գլամը չելա։ Աստծո աստվածային կշերքի մեկ մասը չաշխատիր։ Գրեթե փիլիսոփայական բանասի մեկ կողմն այո եւ ամեն է ոստերը։ Ասանք խաղ չկա։ Հնեմ մչնեմ, հնեմ մչնեմ։ Չկա ասանք բան։ Հնեմ։ Ու հավիդյանն եմ։ Ու կորտնվիստուն։ Բոլոր հիվանդներ կլսեք։ Գխնդրեմ այսօր հանգարց մեկը թող չի կա ինձ իսե որ աղոթե ինձ համար որովհետև հենց հիմա Աստծո հոգին բամը գսե։ Չես եթե ուրիշ օր գուկաս։ Երբ որ Հայաստանեն կամ մյուս ծառայությանը հոստեղ խոսողին անպայման մոտեցիս է ինձ համար աղոթե, բայց այսօր բամը քեզի բիսեմ։ 2000 տարի առաջ խաչի վրա կատարվել է գործողությունը Հիսուս Քրիստոսը վերքեր ստացել է։ Եթե դու այդ փաստին հավատաս, հենց հիմա դու բժշկված ես եւ ծառայությունը վերջ հոստեղ հիվանդ մարդ մի չմնա, հոնդեղը պիտի երթաս բժշկություն ունենալու։ Եթե հավատաս այս փաստին։ Եթե վերջանա ծառայությունը վերջանա եւ մոտենաս ինձ համար աղոթե ուրեմն կնշանակի դու չես հավատար խաչի զորության։ Խաչի վրա կատարված այդ զորությանը։ Գլսես թե չէ, ես հիմա խոսք արձակեցի։ Այսօրվա խոսքի բանն է, եթե դու հիմա այս փաստը ընդունես, որ 2000 տարի առաջ դու բժշկվել ես Հիսուսի թափած արյունով, հենց հիմա բժշկված ես դու։ Հենց հիմա զորավոր ես դու։ Լսե։ Եթե դու հենց հիմա հավատաս, այսօր առանց մարդու միջամտության, առանց մարդու, ուշադրի լսեք։ Աղոթքի ժամանակ վերջի հզոր միտքը կստանաս, այդ միտքը կգործածես եւ դու կհարստանաս Հիսուս Քրիստոսի անունով։ Այդ միտքը քեզի մարդը չսեր, բեմեն չլարադի, ուշադիր լսեք, հա, բեմենա կրնա ինչ որ բամը, անշուշտ Աստծո խոսքը կխոսվի ոստեղը, բայց դու աղոթքի ժամանակ կրնալ քեզ ինչ որ հատուկ բամը պետք է, ու դու այդ հատուկ բանը մտքիդ մեջ պայթի, ասանք աչքերդ աստեղեն տեղափոխվի ոս։ Ասես, վաու, մտքովս չեր անցած։ Ադի Աստծուց մեկ կրնա, ադի կլա քու բժշկությունը, ադի կլա քու հաջողությունը, ադի կլա քու բիզնեսի հիմքը։ Կլսես թե չէ։ Ադի կլա քու ազատագրումը, դու պիտի ազատագրվես։ Ծանր բաներ կա կյանքիդ մեջ, որ դու գուզես ազատի լադոնց մե։ Ծանր բաներ, այդ ծանր բանը պիտի երթա մեկ այս նշանով, ասանք, Աստված ասանք կնե։ Միայն ձեռքդ որ պարզես։ Միայն ձեռքդ որ պարզես։ Աստված կպարզե։ Միայն դու ձեռքը պարզես, Աստծո ձեռքը պարզած է արդեն։ Դու ուր եկերես հիմա։ Ուր եկերես, ժողովուրդ, ուր եկերեք, ցեզի հարց կտամ։ Ասեք, ամեն մեկը պատասխանեք, հարյուրավոր ձայներ պիտի լսեմ։ Ուր Աստծո ներկայության մեջ, Աստծո տուն եկերես, Աստծո խոսքը լսելու։ Բա լսե Աստծո խոսքը։ Եկերես խոսելու։ Եկերես լսելու։ Եկերես վայելելու։ Ամեն։ Աստված հոս է։ Ադիներ կսեն աստղան ոգևորված խոսի, ասանք։ Դուք տեսեք ինչպես խոսեր Հովանես Մկրտիչը։ Թիմելու ատեն չեր սեր բարև սիրելի եղբայրներ եւ քույրեր, այդպես չեր սեր, քսեր իժի ու օծի զավակներ։ Ուզեք ասանք սկսենք ծառայությունը։ Երբեք չեք ուզեր, չէ՞։ Բարև ձեզ սիրելի օծի եւ իժի զավակներ, ասեմ նե մեկեն հոստեղ մեկ օքի կմնա։ Նկարողը։ Բարև եղբայրս, հավատարի մենք։ Այնան ասկցանք։ Դուք գիտեք եթեն ինչքան կարևոր է։ Ով գիտե որ ինքը եթեով է փրկված։ Ով գիտե որ ինքը եթեով է փրկված, թե չգիտեր։ Ղուկաս Լավ ասի հետո։ Հռոմայեցիս
10, 9, 10, ինչ կսե, ով գիտեք, ով գիտե, ինչ, վասնզի եթե, Քու պերանովդ Հիսուս տեր խոստովանիս ու սրդիտ մեջ հավատաս, թե Աստված զանիկա մերելներ են հարուցանեց, ով գավատա, որ Հիսուս մերելներ են հարություն առավ։ Բիդի պրգվիս։ Վասնզի, սրտով կհավատա մեկը արդարանալու համար, ով գուզե արդարանա, բոլորս, պերնով կխոստովանի պրգվելու համար, քանզի գիրքը գսե, ամեն ով որ անոր հավատա, պիտի չամշնա, պիտի չամշնա, ահաս խոսքը, ով որ անոր հավատա, պիտի չամշնա, գլուխդ բարձր պիտի մնա, ոչ թե հբարդը լաս, այլ պիտի չամշնաս, որտիվ տերն է խոսած, ասանք ենք մեկ պրգված ժողովուրդ, Փառք Հիսուսին, սիրելիներ ուշադիր լսեք, քրիստոնեությունը կրոն չէ, կնալ առաջի անգամ լսես, ասես բա ինչ է, ինչ հետաքրքիր բառ է արաբերենի մեջ, դին, Al-Masihiyatu Leysa Dinan. Գլսեք ճիշտ է ես։ Leysa din. Ինչ ասա գնայս ինձ։ مفعول به منصوب وعلامة نصب الفتحة الظاهرة على آخره جيش تسير هاليلويا لسك كريستونيتسون كرون چه كريستونيتسون هوادام كه هوات كه كريستونيتسون چشمارتوتسون որովհետև քրիստոնեությունը եթեի հավատք է Միայն քրիստոնեությունը կսե եթե այսպես անես այսպես կլա ես առաջին անգամ որ պայքար մղեցի Աստվածաշունչի հետ բոլորդ գիտեք այդ պատմությունը որ ուզեցի մեջը սխալ գտնեմ ինքը իմ սխալներս գտավ ես իմ նայեմ կարդամ պիտի գտնեմ մեջը սխալներ անպայման գլա տանեմ մտցնեմ քրիստոնյաներու աչք կսեմ ասի չէ հрьяաները գրել են ու մարդոց լսել եք այդ պատմությունները ասածա գլակ հрьяաները գրել են ասոնք գրել են քանի մի մաստու մարդ դասավորներ են գրել որ մարդոցություն նո Ադան գեի ես, կարդացի, դիսա չի, այդպես չի, մարդը հնարավոր չի ասի գրել, մարդ գրել է, բայց հնարավոր չի մարդը լատ, մարդը նորմալ, որ ասի կարենա գրել, եդև մեկը բդի լա կեցած, զորություն բդի լա, որ ասի գրվի, քրիստոնեությունը եթե հավատք է, քեզ հիմար դա հրավեր գնե, եթե երթաս ասպանն ես, հետդ եմ, ասպանը գնեմ հետդ, Սի ինքը մարտահրավեր գնե, ինքը մարտահրավեր չելինջ գնե, որ տունն ես, ուրիշները երորդ թեմքով գխոսին միայն, փիլիսոփաները, բոլոր կրոնները, գնա մանամասն ուսումնասիր է, գեղեցիկ փիլիսոփայություններ են, գեղեցիկ, ուքսես ուհավ, աս ինչ կրվեր է, Հիսուսը գուկա գսե, նայիր գսե, ես եմ կյանքը, քրիստոնեությունը անձ է, Քրիստոնեությունը կրոն չէ, քրիստոնեությունը անձ է, խոսող, պայման տնող, և քրիստոնեությունը քեզի ծեր կմեկն է, կսե կնա և կտեսնես ինչ պիտի լա։ Եթե ծերքերը տնես հիվանդի վրա, հիվանդը կբժշկվի, եթե հավատքով խոսիս ժայռին ասի պիտի լա, անի պիտի լա, քրիստոնեությունը միայն ասանք մարտահրավեր ընողը, ուրիշ չկա։ Գնա սպանե, կդրե, ավրե, ասի չէ քրիստոնեությունը։ Քրիստոնեությունը ճշմարտություն է։ Որտեղ են գիտենք, որ քրիստոնեությունը ճշմարտություն է։ Ամեն եթեներ են։ Օրը ցերկը ստրի մեկումը վրա հոսանքը մտավ մեջը սկսավ թողալ ու բժշկվել։ Աչքիս արջև։ Աս եթեն տեսեր եմ ես։ Աս եթեն ես սրեր եմ։ Գասկնակ թե չիմ ցերկերով։ Մի ամիտ։ Զինվոր ադեն տղամ եկավ սավ սուրբ հոգիով գուզեմ լեցվիմ։ Ձերքը ստրի վրան։ Կրնագի վրա անգավ քեդին ես ասում Աստված շանաս ինչ եղավ աս տղային։ Չմերնի հանգարց սեն զարգեց սպանեց։ Ես բան չեմ հրած։ Ձերքը ստրեցի վրան, կրնագի վրա քեդին ընկավ։ Ելավ,
Աչքերս մեջ գնայի, գսե չես տեսնիր կրնակս, գսեմ ինչ, գսե քանի սանտիմետր եմ հասակովցած, ծնած օրեն կուզեի, ասանգեր, շտկված ելերը գնայի աչքերս մեջ, ասի եթեներն են ժողովուրդ, ասի քրիստոնեության եթեներն են, Օրմը զինվորության ադեն սենյակ մտա, Աստծո անունը շատ էի տված, շատ էի քարոզած, հրաշքներ շատ էին եղած, ձայնը, սարսափելի, ես ֆիլմերում մեջ այսպիսի ձայն չեմ լսած, ձայնը մռնչալով ինձ ասանք կնե, գսե չես պատկերացներ չսավ, ինչպես քեզի կատեմ, աս ձայնը լսեր է ասականչս, ցախ կողմեն ասանք եկավ, հա, սիուրմն ուրախ եմ ասի ես, ուսի կպարեմ օծի գլխի վրա, նա պարտված է խարասանված, Հիսուսի կողմից, որովհետև անոր հետ է ես կացած զինվորության, որ պարեի օծի գլուխի վրա, ու կպարեյալ, տեսել եմ ինչպես մարդը եկեր է դիմացս նստեր, պարզապես եկեր է դիմացս նստեր, ասանք գնայիմ, ասանք գնայիմ երեսին բերեր են, որ աղոթեմ իրեն համար, տեսել եմ աչքիս առջև ինչպես այդ մարդը դարձավ օծի պես, մարմինը անանք կբդդի կսես մեջը անցեր կան, անցեր, դևեր, հետերնին կխոսին պատասխան կուտան ինձի, աչկերովը տեսար, քանի տղա կար ոստեղ են տեսան, այդ բանը, ես կսեմ ելիր կսեմ բիչելեմ, ասանք խոսի հետս, ասի դուն չես ելեր, հիմա Հիսուսի անունը կուտամ, ասանք գրավ, կոր չունիս հետս յանի, ադանք է, ժորդ, եթեի հավատք է քրիստոնեությունը, Կացեր էիք Հալեբ, մեկում համար աղոթելու, ռուսերենով սկսեր էր խոսիլ հայի հետ, որ ռուսերեն չի գիտեր, բայց ծառայողը ռուսախոս է, սկսեր է հալեբցի հայ էր, հալեբցի հայը սկսեր է ռուսերենով խոսել, պատասխանել, դևերը իրեն հետ սկսեր է ռուսերենով խոսել, սի լսեր եմ չեմ տեսած, բայց ինչ որ պատմեցի ես տեսեր եմ, աս է քրիստոնեությունը, Եթե հավատաս հետդ կլա, հենց հիմա Հիսուս Քրիստոսի անունով գրճակ եմ այս քարե շինության մեջ, նստած են Աստծո մարդիկ, հոստեղ եկեր են մարդիկ, որոնք որ դիվային ուժերով բռնված մարդիկ ալ հոստեղ կան, ես հենց հիմա Հիսուս Քրիստոսի Սուրբ Հոգի զորությունը գրճակ եմ, դևեր, ազատ արձակեք ամեն մեկուն, ովքեր որ դիվար են, հենց հիմա մտեր են այս տաճարի մեջ, Հիսուսի անունով, Հիսուս Քրիստոսի անունով, հենց հիմա ով որ բռնված, ով որ միտքը կապեր է թևը, ու ստրեսներ, խղճահարության, անձնասպանության միտքեր, տարօրինակ հիվանդություններ ու միտքեր, անփուժելի, բաց թող թև Հիսուսի անունով, իմ եղբայրներուն ու քույրերուն չտպնաս Հիսուս Քրիստոսի զորավոր անունով, Եղեք ազատ, ասեք Հիսուսն է Տերը, ասեք Հիսուսն է իմ Տերն ու իմ փրկիչը, եկի ոտքի գնանք, Հիսուսն է իմ Տերն ու փրկիչը, հալելույա, փառքես Տեր, փառքես Տեր, փառքես Տեր, փառքես Տեր, փառքես իմ Տեր, քու հոգին ներկա է զորավոր ձևով, Դու գիտեք, որ Աստված կաբրի իր փարապանողներու մեջ, եթե դու նայն մարդն ես, որ մինչև մալ դեռ մեկ անգամ քոնե ձեռքը չես բարձրացած դեպի երկինք, որ Աստված օրհնես, հիմա պարզապես ձեռքդ բարձրացուր երկինք, որովհետև դու քրիստոնյա ես, դու ճշմարտության հետևորդ ես, Ձերքերդ բարձր, աչքերդ բաց, ինձի նայ է մեկ հատ խոսք մսեմ, քանի որ առաջ բժշկի էի, բժիշկը կրնակիս հետ կապված, ասա, որ քեզի լավ բդի նայ, շատ չնստիս, ամեն ինչ լավ կլա, լավ ես, ու ինձ ասավ աս վարժություն էր,
ու գիտեք ինչ վարժություն էր, այդ որ հոստեղ աղոտ կնեն, գիտեք այդ վարժությունը։ Այդ որ աղոտ կնեն, ասանք։ Նեղվեցա որ տղամարդիկ այդ գիչնեն, տղամարդիկ գիչնեն։ Կեպնի վրա գլուխ կծռեն, կզարնեն, ճակատինա բաներ մգարաչանա։ Լավ տեսերեք դուք ադի։ Ինչու մեր տղամարդիկ ձեռք չեն բարձ, ձեռքերը բարձրացրեք վերև։ Մեր տղամարդիկ ավելի խոնար ու զորավոր պիտի լան։ Աստծո զորավոր մարդիկն եք դուք։ Գիտեք ինչու ենք հայ ժողովուրդ պարտված, որովհետև չխոնար չենք եղած, հպարտ ենք եղած։ Անոնք իրենց չաստծո առջև ավելի խոնար են եղած, քան թե մենք։ Ասի ասանք պիտի մնա 24 ժամ, որ սիրտը զովանա։ Սիրտը զովանա, որ հայ տղամարդիկ չկարենան ասինել։ Ուր գրված է ասի, որ հայերը չկարենան, ադոր համար փախեր ենք ամեն տեղի։ Ամեն տեղ պատերազմներ եղել, որտեղ աղոթքի անունը սերենք փախեր ենք։ Սերենք ինշալլա գուքան, բայց անոնք ինշալլա չոքեր ենք էդին։ Բազմացեր են ու կոտորեր են մեզի։ Բայց մենք ձեռք չենք կրնա բարձրացնենք դեպի երկինք։ Չես հավնիր ասպան, հբարտ գեցեր ես։ Հոգս չէ։ Գիտեք ով է մեջս խոսողը ես չեմ։ Հիմա խելոքանամ Աստծո գարի պես կերտամ Հայաստան։ Բայց հիմա ես չեմ խոսողը։ Ասի Աստծո հոգին է, հակեր ինձ ու կխոսի։ Հայեր խոնարհվեք, որ ես ձեր Աստվածն եմ, 301 թվին ընդուներեք։ Պաշտոնապես։ Մեր Աստվածներ է մեր ժողովրդին։ Մեր Աստվածներ է մեր անթիվան համար հանցանքները Տեր։ Որ քեզի ձեռք չենք բարձրացած, քո առջև ծունգի չենք եկած։ Աս ծունգերը հոգևորի մեջ միշտ պիտի լան քո առջև է Տեր գլուխ սալ գետին Տեր։ Հիսուս դու արժանի ես զորավոր Աստված, Աստվածներու Աստված։ Հիսուս դու հոսես։ Հիսուս ես երկրբակեմ քեզ Տեր։ Խոնարհված իմ Աստված դու արժանի ես։ Հիսուս դու ես ամենու Աստվածը։ Արժանի ես որ երկիրը համբուրեմ քո համար Հիսուս։ Ոտքերու տակը լամ Հիսուս։ Արժանի ես Տեր։ Չաստվածները կպաշտվին։ Ինչու դու արամանվիս Հիսուս։ Հալելույա։ Հիսուս փառք ես։ Գիտեք շատերը կկարծեն խենթանոց եկեր են։ Սի խենթանոց չէ։ Աս է քրիստոնեությունը։ Սրդանց, նվիրական, ուր որ իմ Աստծո հոգին պիտի շարժի։ Ահա թե ով է ան, անվորեր, և ով պիտի կա շուտով, խաչյալ, մահացած, թաղված, բայց հարություն առած, համբարձած, հոլաչը կողմը նստած, Հիսուս Քրիստոսի անունով։ Հալելույա։ Փառք ես Տեր։ Փառք ես Հիսուս։